Մտահոգ, ծանր ու վտանգավոր օրեր ենք ապրում։ Ինչ ասում է։ Քանզի Հայաստանի վարչապետի անմիջական ցուցումով իշխանությունները օրեցօր անպարկեշտ նախաձեռնություններով շարունակում են հանիրավի արշավը հայ առաքելական եկեղեցու դեմ։ Անպարկեշտ, լուրջ ես ասում։ Գործադրում մեղադրանքներ ու բռնաճնշումներ հոգևորականների նկատմամբ։ Մի հատ կհիշեցնես, որ թատերականներից դու ավարտել, Ռուսաստանի թե Հայաստանի, հորս արև։ Միթե հայոց հայրապետին հրաժարական պարտադրելը հանցավոր ու դատապարտելի չէ։ Քրեական հետապնդում հարուցելը սահմանադրական կարգի եւ մարդու իրավունքների կոպտագույն խախտում չէ։ Յո, մարդու իրավունքներն էլ հիշեցիր։ Իսկ որ այդ քաղաքացիների նկատմամբ տերորիստական ակտեր էիք ուզում իրականացնեիք, այդ ժամանակ մարդու իրավունքները երևի զուգահանում այնտեղ ավել էր անում, հա։ Միթե շինծու կեղծ մեղադրանքների հիման վրա հոգևորականներին ու եկեղեցուն աջակցող ազգային բարերարին ու հայրենասեր հայորդիներին ձերբակալելը անօրինություն չէ։ Շինծու ասելուց առաջ, այ հոգնած, հələ մի հատ բեր փաստի, որ շինծու է։ Այսինքն այդքան ձայնագրություններ, այդքան զենքեր, այդ ամեն ինչը, որ հանում են ջրի երես, դնում են մրթիդ, էդի շինծու է, լուրջ ես ասում։ Ուզում ես ասեմ շինծուն ով է, ինչն է։ Հենց շինծուն դու ես։ Առաջին շինծուն դու ես, որ ընդհանրապես եկեղեցու հետ կապ չես ունեցել, բայց վդրուկ մտել ես, այդ պաշտոնները տենց դասրոչնի հանձնել ես, դառել ես Մոսկվայի եսիմ ինչը։ Շինծուն դու ես, մեկ էլ քո աղբերն է շինծու։ Հասկացա՞ր։ Միթե Արցախի հայաթափումը, եկեղեցիների բռնազավթումը, եկեղեցական կանոնների ոտնահարումը հայրենադավություն ու հավատուրացություն չէ։ Արցախի համար դիմի պապայիդ, այն որ մի տրուբի համար Արցախը տվեց, տրուբի հետ փոխեց Արցախը։ Ու Արցախի համար տենց սրտաճմլիկ մի խոսա, էլի, որտեվ Արցախը քո ոտերին չի եղել։ Արցախը եթե քո ոտերին ելներ, մեկ էլ են ԲԳ աղբերդ, եթե տենց մի հատ սենց լավ մտածում եք այդ Արցախի մասին կամ տենց վատ եք զգում ձեզ, դուք արցախցիների համար գոնե մի բան կանեիք, այդ միլիարդատերեր։ Մի կոպեկ էլա դուք արցախցիների համար բան արած չունեք։ Իսկ որ ձեր Պուտլերը հանեց գազի տրուբի հետ փոխեց Արցախը, մեկն ու մեկը չծպտացիք։ Ինչ հասնում է եկեղեցու բռնազավթումը, այդ որ քոչի նստելու հետ մեկտեղ մեր կառավարությունը գլխատելու օրով բռնազավթ է նստել եք, էդի փաստ է։ Պրոստը հասցեն ես շփոթել, էլի, խառն ես շատ։ Իսկ ինչ հասնում է ոտնահարումը եկեղեցու կանոնների, ախպեր ջան, ըլը մի հատ ֆռա շուրջ բոլորդ նայ, տես չորս կողմդ ինչ գոմիկներ են, ինչ պղծվածներ են, այն քեռակնոջն էլ չհիշեցնեմ, էլի, լավ հիշում եք, էքսպերտիզան էլ ղրկեցիք, տեսաք, որ այդ վիդեոն չոտքի վիդեո է։ Ու տես լիքը վիդեոներ կա։ Անենց որ դու այդ մասով вообще սուս, այն Գագոյի ասած նարա դու սուս։ Հասկացա՞ր։ Իսկ իմ հավատը Աստծո նկատմամբ ինքը անկախ եկեղեցուց է։ Դու լնես, չլնես, ընդհանրապես գոյություն չունենաս, քո այդ շենքով, ես իմ հավատը ունենալու եմ, նենց որ դու չես այդ հավատը բերողը, դու չես այդ հավատը տվողը։ Հակառակը, հայ ազգը նայում ա ձեզ, ուզում ա դառնա աթեիստ։ Հասկացա՞ր։ Միթե ազատ անկախ Հայաստանի Հանրապետությունում հնարավոր էր պատկերացնել, որ մի օր կհրաժարվենք մեր ազգային ինքնության խորհրդանիշներից, ցեղասպանության պահանջատիրությունից։ Ինչ ասում է ազատ անկախ Հայաստանում։ Դու ազատ անկախ Հայաստան ստեղծած կաս։ Այդ մենք ենք ստեղծում ազատ անկախ Հայաստան։ Կամ ինչ է նշանակում ինքնությունից, ցեղասպանությունից հրաժարվում ենք։ Այդ ո՞վ է հրաժարվել։ Այ կլաուզնիկ։ Սովորեք, չէ՞, շեշտ բլթցնելու։ Ինչ ա, այդ որ համալիրը դրել ես, ինչ ա, քանդել ենք համալիրը։ Դե արի, ես քեզ հրավիրում եմ, հաթաթ այդ տուֆի քարերա, ինչ ա, սաղ մի հատ կերցնենք խմբակային ձեզ։ Մենք խստագույնս դատապարտում ենք հայ ինքնության դեմ ազգակործան այս գործողությունները։ Հələ տեսեք ով ա խոսում է ազգակործան գործողությունների մասին։ Հələ տեսեք ով ա դատապարտողը, է։ Ֆողեմ գլուխդ, դե արի մի ասա։ Դրանք հակաօրինական, հակաեկեղեցական, քաղաքական ուժի դրսևորումներ են եւ ունեն հատուկ նպատակ։ Հատուկ նպատակը էդի հաստատ, բայց հակաօրինական, հակաեկեղեցական, то լավ է, чья бы корова мычала, твоя бы молчала, сука։ Ամենահակաեկեղեցականը դու ես։ Սև եկեղեցում արած գործողություններդ երևի մոռացել ես, հա։ Դու դրանք չպետք է մոռանաս։ Դրանք քեզ Այն որ ասում է ուժաստիկ, այ տենց երազները ամեն օր պիտի գան։ Դու այդ բոլոր հոգիների, այդ բոլոր մարդկանց կյանքերը, որոնց որ խլել եք, բոլորը ձեր երազներին պիտի գան, հատ-հատ։ Դուք հակապետական չմոներդ, նենց օրը պիտի ընկնեք, որ դուք ձեր շողքից վախենաք։ Այդ օրը դուք պետք է ընկնեք, ու այդ օրը գալու է։ Ոնց ջոգեցի, Պուտլերը լավ սխմել ա քեզ։ Եթե հանկարծ Պուտլերը այդ հարցում օգնության կարիք ունենա, թո զանգի։ Ոտնակոխ անել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ ամրագրված հայ եկեղեցու ինքնավարության իրավունքը եւ խաթարել նրա բնականոն գործունեությունը։ Պետական, բնական գործունեությունը դուք խաթարեցիք։ Ասեմ ավելին, դուք տերորիստների նման ձեզ պահեցիք։ Դուք ուզում էիք այս պետության մեջ քաոս ստեղծեիք, որովհետև Քոչը ասել էր, ինչ որ հոգևորական պետք է լինի առաջնորդի, որովհետև ինքը գիտի, որ իրան տանձի տեղ դնող չկա։ Դրա համար էլ մազերներդ գզեցիք, Աստծուն օտպուսկ ուղարկեցիք ու հելաք տռաս, խաթարելով այդ նույն սահմանադրությունը, որը դու հիշեցնում ես, չհասկացա։ Այդ սահմանադրությունը ձեզ խախտելը կարելի էր, իսկ մեզ օրենքով շարժվելը ոչ։ Լուրջ ես ասում, այ հոգնած։ Ու մոլորեցնել հայ հասարակությանը, նսեմացնել ազգային արժանապատվություն, ոտնահարել աշխարհասփյուռ միլիոնավոր հայորդիների կրոնական զգացումները։ Այ վիժվածք, ոտնահարել, նսեմացնել արժանապատվությունը եղել է 30 ու ավել տարի ձեր ձեռքով։ Այդ դուք եք նսեմացրել։ Այն որ հիմա թուրքը խնդում է հայի վրա, այն որ շատերը ծանր են տանում, այդ դուք եք արել, դուք եք հասցրել դրան։ Մենակ առաջին նվաստացումը ու նսեմացնելը, գիտեք որն է։ Այն որ դուք այս ժողովրդին կրթություն չեք տվել։ Այս ժողովրդից ուզեցել եք համբալ սարքեք ու որոշ չափով ձեր մոտ ստացվել է։ Այս ժողովուրդը բացի անեծքից ու քֆուրից բան չգիտի։ Էդի ձեր ջանքերով է այդպես եղել, ձեր պահվածքով, որ հիմա գնում են ծախվում են ու կապ չունի, ինչ են ստացել այս տարիների ընթացքում, արդեն բնազդի մեջ է, պիտի ծախվեն։ Այդ դուք եք արել այդքան բանը, այդ դա է նվաստացում։ Սփյուռքի նվաստացումը ու նսեմացումը նա է, որ դուք տարիներով քերել եք այդ սփյուռքին ու խաբել եք ու ոչ մի բան չեք արել։ Ոչ պետության համար, ոչ էլ արցախցու համար։ Ոչ մի բան, այս սա է նսեմացում, երբ որ դու հասկանում ես, որ այդքան տարի խաբված ես եղել։ Իսկ դուք, ձեր նման անբարոյականները, հոգևոր պոռնիկները, պիտի պատժվեն, այո, իրանք պետքա լքեն մեր եկեղեցին։ Այդ պղծերդ, դուք պղծերդ, պետքա աշոտյան ելնեք մեր եկեղեցուց։ Կործանել դարավոր այն կառույցը, որ եղել եւ մնում է հայոց պետականության անսասան հենասյունը եւ հայոց ինքնության երաշխիքը։ Եկեղեցին հայոց ինքնության երաշխիք չի կարա լինի։ Մենակ այն պատճառով, որ դուք եք նստած եկեղեցում, որովհետև դուք այդ եկեղեցին պարկեցրել եք ռուսի տակ, Կիրիլի տակ։ Մեր եկեղեցին նստում, հելնում, շնչում է նենց, ոնց որ Կիրիլն է ուզում։ Նենց որ ինքը չի կարա լինի հայի ինքնության երաշխիքը, իսկ պետության առավել եւս։ Իսկ սեր Աստծո, վազն եկեք։ Հայոց պետության հենասյունը իմ օրենքն է, իմ սահմանադրությունն է, որը ի դեպ պետքա փոխվի, իմ դրոշն է, իմ գերբն է, իմ սահմաններն են, իմ զինվորներն են, իմ գիտակից ժողովուրդն են ու իմ հայամետ ղեկավարն է։ Հասկացար, անհաս, տհաս։ Մնացած կոչդ ու ոռնոցդ չեմ դնում։ Ինչի, որտեւ ավելորդ է։ Ուրեմն ուշադիր լսի։ Մզալու եք սաղդ։ Սաղի քթները քսվելու է ասֆալտին։ Սաղի տես մտադրված իմ դրոշի վրա տրնգի թռնելը չի ներվելու։ Բոլորդ պատասխան եք տալու ու իզուր հույս մի տվեք ձեզ։ Էս ինչքան էլ ուզում ա բերեք կինոներ նկարահանեք ու ցույց տվեք, թե ինչքան շատ եք, չկաք ու չեք էլ լինի։ Գիտեք ինչու։ Որովհետև հայի գենը խոսում է։ Ինչքան էլ դուք փորձեցիք այս ժողովրդից դարձնեք փալաս, այս ժողովրդի գենը խոսում է։ Մեջները կան կիսահայեր։ Դե պատահում է։ Դե այդքան դար ապրել ենք թուրքի տակ, ռուսի տակ։ Նորմալ է։ Բայց դուք բոլորդ ծնկաչոք եք ապրելու հետագայում։ Ծնկաչոք ու գիտես խի, որովհետև այս 10%-ը, որ Աստված պահել է մեր համար, եկել է ժամանակը, որ պատասխան տան բոլոր նրանք, ովքեր բերին ու դարձրին 10%-ի։ Հասկացար, տավար։